Բարև հարգելի գործընկերներ, սկսում ենք Fastex Premier League-ի Արարատ Արմենիա Փյունիկ հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Արտակ Օսյանի հետ։ Սկզբում գլխավոր մարզիչը խոսի հանդիպման մասին, որից հետո կարող եք ուղղել ձեր հարցերը։ Պարոն Օսյան, կարծիք խաղի մասին։ Ինչպես տեսակ, կադրային լուրջ խնդիրներով ենք մոտեցել խաղին, բայց հաշվի առնելով նույնիսկ դա, վատ հանդիպում չանցկացրեցինք, ունեցանք գոլային պահեր, կարող ենք փրկել խաղը։ Ցավալի պարտից, այսքան։ Շնորհակալություն։ Այգ Բոլոր 4 պաշտպանները այսօր բացակայում են որակացման եւ վնասվածքների պատճառով, ինչպես կգնահատեք նրանց փոխարինած խաղացողներին եւ արդյոք դա առիթ չէ, որ հարցակման ավելի միտված լինենք այս դեպքում։ Եթե հաշվի առնենք խաղի բնույթը եւ կարեւորությունը, իհարկե դա մեծ ռիսկ էր, մենք փորձում ենք բալանսավորել մեր խաղը։ Ինչպես տեսակ սխեմա ենք փոխել, գոնե քանակության հաշվին այդ բացը լրացնենք։ Կարծում եմ մեր հարձակման գծի խաղը վատ չստացվեց այսօր, ագին գոլային պայեր ստեղծեցինք, այնպես որ չեմ դժգոհի ու եւ չեմ դժգոհի այն ֆուտբոլիստներից, որոնք այդ դիրքերում էին խաղում, փոխարինել էին պաշտպաններին, նրանցից մի քանիսը նոմինալ պաշտպանել չէին, այնպես որ ես շնորհակալություն եմ հայտնել ֆուտբոլիստներին։ Շնորհակալություն։ Ընտրանում եք հարցեր, վերջին 5 խաղերը, որ top 5 թիմերի դեմ եք խաղացել, հաղթել եք Գլարուին, որից հետո դուք ասացիք, որ մեծ ռիսկի եք գնացել, շատ ագրեսիվ եք, եւ դա ապահովեց լավագույն խաղը եղել մրցաշրջանում Փյունիկի։ Արդյոք չուզեցիք շարունակել նույն ոճով։ Գիտեք, ամեն խաղին մենք պատրաստվում ենք հաշվի առնելով նաեւ հակառակորդին, հաշվի առնելով մեր վիճակը, մեր ունեցած ֆուտբոլիստերին այդ պահին, այսինքն 6 օրվա մեջ երկրորդ շատ բարդ խաղն էր, այնպես որ էներգիայի պակաս էլ կար։ Պետք է այդ ամեն ինչը հաշվի առնելով բալանսավորենք խաղը։ Դրա համար ենք այս մարտահրավերությունը ընտրել։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Եվ չեմպիոնության շանսերի մեջպես եք գնահատում արդեն 9 միավորով հետ նկարահանում։ Իհարկե մինիմալ, բայց քանի տեսական շանսեր կա, մենք փորձենք օգտագործել, առավել եւս, որ մինիմալ մենք առաջադրանք ունենք, որը դեռևս չենք կատարել, այնպես որ շատ կարեւոր է այդ 4 խաղերում հաղթանակներ ունենալ։ Մինիմալի ապագա պատվովի։ Այո։ Շնորհակալություն, պարոն Օսյան։